Երեկվա խոսքում Փաշինյանի շատ ավելի վտանգավոր մի շեշտադրում կար: Նա ըստ էության ներդրում է պատարագի ընթացքում բողոք արտահայտելու կամ որ նույնն է սադրանքներ կազմակերպելու ինստիտուտը: Տեսեք ինչ է տեղի ունենում: Նախ խոսքի մակարդակով, կրկնում եմ հակասահմանադրական վարքագիծ դրսևորելով, նա լեգիտիմացնում է այդ երևույթը, այսինքն ասում է, որ կանոնիկ պատարագների ժամանակ կարող է գնալ խանգարել այդ պատարագը, այլ խոսքով ասած սադրանք կազմակերպել: Բնականաբար այս խոսքի լեգիտիմացմանը հաջորդելու են այսպես կոչված ինքնաբուխ միջադեպերը: Այսինքն վերևից ինչ-որ մարդիկ կրանգավորվեն, կգնան եկեղեցիներ, այդ սադրանքը կկազմակերպեն, հետո երբ որ մեր հավատացյալ ժողովրդի մեծամասնությունը, որը եկել է պատարագի, հետևում է եկեղեցու կանոնիկ իրավունքներին, կփորձի այս մարդկանց կարգի հրավիրել, դա կհամարեն բռնություն, որովհետև իբրև թե քաղաքացիները ինչ-որ մեկի արտահայտվելու իրավունքը սահմանափակել են: Ահա մոտավորապես սադրանքների ներդրման ինչպիսի մեխանիզմ է մշակել Նիկոլ Փաշինյանը